Շնորհավոր ամանոր եւ ցուրտ ընդ։ Թող 2022 թվականը լինի հաջողությունների եւ հաղթանակների տարի։ Frohe Weihnachten und ein guten Rutsch ins neue Jahr und vor allem bleibt gesund. Շնորհավոր ամանոր։ Feliz Navidad y próspero año para todos. Շնորհավոր ամանոր։ Feliz Natal y un buen nuevo touch. Շնորհավոր ամանոր։ Buon Natale e un felice Capodanno a tutti. Շնորհավոր ամանոր։ Feine Feiertage und ein glückliches neues Jahr. Շնորհավոր ամանոր։ Շնորհավոր ամանոր եւ ցուրտ ծնունդ։ Թող 22 թվականը լինի սիրով եւ հաջողություններով լի տարի։ Նոա ֆուտբոլային ակումբի կողմից շնորհավորում եմ բոլորիս 2022 թվականը, ցանկանում եմ հաղթանակներով եւ երջանկությամբ լի տարի։ Շնորհավոր ամանոր եւ ցուրտ ծնունդ։ Дорогие болельщики футбольного клуба Нова, поздравляем вас с Новым годом. Желаем в новом году нам как можно больше ярких моментов и побед. Իմ շատ սիրելի այ ժողովուրդ, շնորհավորում եմ բոլորիդ ամանորն ու սուրբ ծնունդը։ Ցանկանում եմ խաղաղություն լինի մեր երկրում։ Բոլորիդ մաղթում եմ առողջություն, ինչպես նաև բազում հաղթանակներ։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Խաղաղ, առողջ եւ հաղթական տարի եմ մաղթում բոլորիդ։ Կհանդիպենք մյուս տարի։